հանուն հոր եւ որդվոյ հոգվույն սրբո ամեն։ Մենք տեղյակ ենք, որ կիրակին մեծ պահքի ես հաջորդական կիրակին կոչվում է անարակի կիրակի։ Բայց հետաքրքիրը, ում էր ուղված խոսքը։ Եվ բոլոր մաքսավորներն ու մեղավորները նրան էին մոտենում իրենից լսելու համար։ Եվ փարիսեցիները ու թպիրները տրտունջ էին անում ու ասում էին. «Սա մեղավորները ընդունում է ու նրանց հետ ուտում»։ Սա շատ մեծ բացասական բան էր, որ Հիսուսը շեշտում էր։ Նրա վրա թերություն էին գտնում։ Եվ այս թերությունը մեղավոր մարդկանց հետ հաց ուտելն էր, որովհետև նրանք անմաքուր էին, եւ նրանց անմաքրությունը կարող էր փոխանցվել Հիսուսին։ Դրա համար Քրիստոսը տարօրինակ բան պատմեց, երեք պատմություն, որ մենք այսօր կաշխատենք իրար հետ անդրադառնալ այդտեղ թաքնված գեղեցիկ խորհուրդներին։ Նա այս առակը խոսեց նրանց ասելով. «Ձեզնից ով է այն մարդը, որ 100 ոչխար ունենա, եւ նրանցից մեկը կորի, 99-ը չի թողի արդյոք անապատի մեջ ու այն կորսվածի հետևից գնա, մինչև այն գտնի, ու երբ կգտնի, ուրախանալով իր ուսերի վրա կդնի այն. Տունը գալով կկանչի բարեկամներն ու դրացիները ու նրանց կասի. «Ուրախ եղեք ինձ հետ, որովհետև իմ կորած ոչխարս գտա»։ Ձեզ եմ ասում, որ այսպիսի մեկ ուրախություն պիտի լինի երկինքը մեկ մեղավորի համար, որ կապաշխարի, քան թե 99 արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չի»։ Պատմությունը շատ հասարակ է, բայց ցնցող էր ունկնդիրների համար, որտեղ սրանք չէին պատկերացնում, որ Աստված այդքան հոգս է անում, որպեսզի իրանց այդ սխալ ճանապարից հետ դարձնի։ Այս Սուրբ Ամբրոսիոսը ապագա Օգոստինոսին ասում է. «Դու չես կարող ճշմարտությունը գտնել. Դու պիտի թույլ տաս, որպեսզի ճշմարտությունը քեզ գտնի»։ Սա շատ խորունկ գաղափար է։ Բայց այստեղ, հիմա ես ձեզ մի հատ հարց տամ, մտածեք, ինչ մեղք ուներ ոչխարը, որ կորել էր։ Ոչխարը, էլի, ոչխարությունը արեք կորելը։ Այսինքն, այս ոչխարը նայում էր, մի գուցե տեսնում էր այս հոտը, որ արածում է, ընդեղ մի քիչ այն կողմը ավելի լավ կանաչը երևում։ Գիտես, կանաչը, որ հեռվից նայում էս գեղեցիկը, եւ ինքը ճանապարից շեղվել էր։ Ուրիշ բան էլ կարալնի գայթակղություններ։ Օրինակ մենք մի անգամ մի հատ քարանձավ գտանք, սկսեցինք խորանալ, տեսանք մի հատ ոչխար է դե կանգնած, ամբողջովին ոչխարն էր, վրան ոչ միս կար, ոչ էլ այդ վրայի բուրդը, այդ մենակ ոսկորներն էին մնացել, գնացել էր ու չէր կարացել հետ դառնալ։ Մենք ճանապարհ էինք գնում, շատերը մեր հետ դուրս եկան, մենք շատ գոհ ենք, որ շատերը հավատքով և սրբությամբ ի Քրիստոս ննջեցին և Տիրոջը միացան, բայց շատ շատերն էլ այսօր մեր կողքը չեն, ուր են։ Աստված ասում է, ես գիտեմ ուր են։ Եվ այս ոչխարը, որպես անասուն, ինքը քիչ մեղք ուներ, որպեսի կորսվեր, բայց հրեական ընկալումների, փարիսեցիների ու սադուկեցիների ընկալումների մեջ շատ անհասկանալի էր այս պահը, որ հովիվը, Աստված, պիտի ամեն բան թողնի և գնա այդ ոչխարին ազատագրի ու բերի միացնի մյուս ոչխարներին։
Ուրեմն Քրիստոսի սպառության մեջ շատ արտառոց բան կար ունկնդիրների համար։ Հաջորդը մի ուրիշ պատմություն է։ Ով է այն կինը, հարցնում է Հիսուս, որ 10 դրամ ունենա, եթե դրամը կորցնի, ճրակը չի վառի ու տան մեջ ավել զառնի զգուշությամբ, փնտրի մինչև կգտնի։ Ու երբ գտնի, կկանչի բարեկամներն ու դրացիները ու կասի, ուրախ եղեք ինձ հետ, որովհետև իմ կորցրած դրամս գտա։ Այնպես էլ ես ձեզ եմ ասում, ուրախություն կլնի Աստծո հրեշտակների առջև մեկ մեղավորի համար, որը կապաշխարի։ Ինչ էին հասկանում հրեաները, որ կապաշխարի արսացվածքով։ Սա դարձի գալու հաջորդ քայլն էր։ Ուրեմն մարդը պիտի շրջվեր իր ճանապարհներից և ապաշխարությամբ Աստծուն մոտենար։ Մենք մի օր ոսկե մատանի ենք կորցրել, Ստեփանավանում էինք, վարձով մի տան էինք, և ամբողջ այս ասացի նման լույսը վառեցինք, ավելը զարգեցինք, մանեկանք այդ մատանին չգտանք։ Գիտեք, որտեղ սխալ տեղ էինք մանգալի։ Դու մի ասա սեղանին էր մնացել, վրան թուղթ էինք դրել։ Երբեմն մենք սխալ տեղ ենք, սխալ բաներ, ուրիշ բաներ ենք մանգալի։ Սա էլ էական մի հարց է։ Բայց այս կինը մաքրություն արեց, փնտրեց, իրեն համար շատ էական մի հարց էր այդ մետաղադրամը, արծաթե դրամ է գրած բանը իր բնագրի մեջ, արծաթե դրամը գտնելու համար, որտեղ դա հսկա մի կարողություն էր իր համար, ընդհանրապես սովորական հրեայի համար, որովհետև այն ժամանակ հիմա էլ կյանքը նենց էր, որ չէին կարողանում խնայեն որոշ բան առնելու համար, և այդ ծայրը ծայրին հազիվ էին հասցնում, և սա շատ մեծ տենց հսկա գումար չէր հարուստների համար, բայց այս կնոջ համար մեծ փող էր։ Ինչ արեց այս կինը, ըլը կարդան քերթականությունը, ասում է, նա լույսը վառեց։ Աստված այս աշխարի մեջ լույս դրեց։ Ես եկեղեցի, որ մտնում եմ, շատ եմ սիրում մոմ վառելը։ Մենք ոնց որ գործնականում հայտնում ենք, որ Աստված իր լույսը նա դրեց աշխարը լուսավորելու համար։ Եվ այդ լույսը ավետարանում գրված է, ճշմարիտ լույսը այն է, որ աշխար եկող ամեն մարդու լույս է տալի, ուշադիր դարձրա։ Այդ լույսը նենց չի, որ ոմանց լույս է տալի, ճշմարիտ լույսը ամեն մարդու կարողանում է լուսավորել, և այդ լույսը Քրիստոսն է, որ Աստված դրեց բարձր մի տեղ աչի վրա, և Քրիստոսի այդ լույսը աշխարը սկսեց լուսավորել։ Հիմա ես մի հատ հարց տամ, հետո գնանք առաջ։ Ինչ մեղք ուներ, ինչ հանցանք ուներ այս դրամը, որ կորել էր։ Ոչ մի հանցանք է չուներ։ Երևի լավ չէր ամրացված, երևի լավ էլ ամրացված էր, բայց այս կինը զմայլվելու անար անընդհատ այդ իր շորի մեջից բացում էր, նայում էր, տեղափոխում էր և անզգուշությամբ ընկել էր։ Մենք չենք կարա մեղադրենք դրամին կեղտի ու փոշու մեջ ընգրելու համար։ Ուրեմն Աստծո տեսանկյունը մեղավորների դարձի համար տարօրինակ է։ Սրանք Աստված ամեն բան գործադրում է, որպեսզի սրանց վերցնի ու թագավորության մեջ հաստատի։ Մեր բոլորի կյանքը Աստծո մոտ այդպես է ընթանում, փուլ առ փուլ, ժամանակ առ ժամանակ, և դրա համար եկեղեցին մեզ ասում է, տուր մեզ ժամանակ ապաշխարության, Աստված միջոցներ, հնարքներ, ձևեր է հնարում, որպեսի մեզնից ամեն մեկը շուր գա, դարձի գա, ապաշխարի,
հրկվի, աստծո խաղությունը, ողորմությունը ու սերը վայելի։ Հետա քրքիրը, որ ես ուղերձ ուղված էր փարիսեցիներին, որոնք աստծո շողովուրդ էին, որոնք շատ լավ գիտեին օրենքը, կարգը, կանոնը, զոհաբերությունները, եւ Քրիստոսը նրանց ասում էր, ամենքիդ մեզ դիմում եմ ու ասում եմ, երկնքում մեծ ուրախություն է լինում հրեշտակների առջև մեկ մեղավորի համար, որ ապաշխարում է։ Ուրեմն, մենք այս երկու պատմությունների մեջ, թե ոչխարի կորած ոչխարի պատմության մեջ, և թե այդ կորած դրամի պատմության մեջ, մենք տեսնում ենք, որ այդ մարդը, անհատը, որին Աստված ողորմում ու փրկում է, շատ քիչ համարյա զրոյական մեղք ունի։ Հիմա Հիսուսը ցույց է տալիս մեր մարդկային տեսանկյունից մարդու պատմության մեջ դաժան մի պատմություն։ Մենք կտեսնենք, ինչքան դաժան են մարդիկ թե իրենց ծնողների հանդեպ և թե հասարակության հանդեպ, թե իրար հանդեպ և թե Աստծո հանդեպ։ Եվ այս դաժան պատմությունը, որ մենք անվանում ենք անառակ որդու պատմություն, ցնցով մի պատմություն է, կարդամ։ Եվ ասեց մի մարդ երկու որդի ուներ, նրանցից փոքրը հորը ասեց, հայր քու ստացվածքիդ ինձ ընկնելու բաժինը տուր, նա էլ բաժանեց նրանց իր ունեցածը, շատ օրեր չանցած փոքրիկ որդին բոլոր բաները հավաքեց ու հեռու երկիր գնաց, և այնտեղ անառակությամբ ապրելով իր ունեցածը փչացրեց։ Մարդն էս մի բանավոր իակ, որ ինքը ուզում է վերահսկողությունից դուրս ապրի։ Մենք կյանքի մեջ շատ վերքեր ենք ունենում փոքր ժամանակ, երբ որ մեծանում ենք, ասում ենք, եթե ծնողները սենց առաջ չլնեին, սենց առաջ լնեին, ինձ լավ կլներ։ Եվ այս դատողությունները կարող է ճիշտ են, բայց մի հատ թերություն ունեն, մենք երբեք նրանց լավ բաները չենք հիշում։ Եվ դա է պատճառը, որ այսօր այս ազատության, համեմատաբար ազատության շրջանում մեր երեխեքին տալիս ենք բաներ, որոնք հիչ կարիքը իրենք չունեն, և չենք տալիս բաներ, որոնք իրենք խիստ կարիքը ունեն, որ մեր ծնողները տվել են։ Եվ այդ քննադատվելիք ծնողները կարողացել են ընտանիքի գաղափար ներարկել նրանց մեջ, որ այսօր մեր երիտասարդների մեջ, որը մեզնից տաղանդավոր ու հանճարեղ են, այս ընտանիքի գաղափարը բացակայում է։ Տեսեք, այս մարդը գնում, ինչ է ասում իր հորը։ Ասում է, գիտես, չեմ ուզում քո իշխանության տակ ապրեմ։ Հրեական օրենքը պահանջում էր, որ ավակ որդին երկու մաս առներ, բայց հիմա հերը կա, ես չգիտեմ էլ, հերն էլ իրան էլ բաժինա վերցրե թե չէ, բայց բաժանում ա սրանց, մեծ որդուն երկու մաս, փոքրին մեկ, և ես տղեմ վերակենում ու գնում ա։ Ուր գնաց, մենք չգիտենք, բայց գնաց մի օտար երկիր, որովհետև հրեաները խոզ չէին պահում, ուրեմն այդ տեղը, որտեղ ինքը գնացել էր, ամենամեծ եկամուտներից մեկը խոզն էր բերում, և սրանք խոզ էին պահում, ուրեմն օտար ժողովրդի մեջ գնաց։ 1980 թվականից իմ սրտի մեջ Աստված դրեց մի քանի գյուղեր հետազոտեմ, ովքեր խոպան են գնում 1980 թվականին, բոլորս ասում ենք, ախ ինչ լավ էր, կոմունիզմ էր, ամբողջ գյուղը բարոյապես քայքայված ու լքված էր, հսկա տներ էին սարքե երկու հարգանի, հայրն ու մայրը ապրում էին առաջի հարգում, փոքր, այդ երկրորդ հարգը, որ կահույք էին բերում, ռումինական, չեմամ, չեխական, եսի միշտ տեղի կահույքը, տես փակ էլ մնում էր, ոչ մեկի պեջ էր, տղաները խոպան էին։ Ինչ էին անում խոպանում, մի մասն ամուսնանում էին, մի մասը անառակությամբ էին զբաղվում, տարբեր բաներ, և այդքան էլ լավ չէր մեր ժողովրդի բարոյական կերպարը,
Հարաբաղի հարցը ես հոգեպես արտնությունը ժողովրդին որոշ բարոյական նորմերի հղեց, բայց սրանք կայուն նորմեր չէին եւ մենք չկարողացանք այդ բաները սեփականացնել, ավետարանի ճշմարտությունները փոխանցել իրար եւ մեր ընտանիքի անդամներին։ Ուրեմն այստեղ են, որ փոքրն էր, վեր կացավ եւ ասես թողում եմ գնամ, փողը ստուր, հերն էլ տվեց։ Ավետարանում չի գրած, որ ես հերը համոզչական խոսքեր ասես տղայի հետ, նստեց, խոսաց, բացատրեց, ասես բաներ չի գրած։ Երևում այնքան կտրուկ է եղել ես տղայի պահանջը, կամ նախկին պատմությունը այնքան կտրուկ է եղել ես ընտանիքի, որ ես մարդը հոժարությամբ ասել է թող գնա։ Եվ այնտեղ գրված է, որ անառակությամբ ապրելով իր ունեցածը փչացրեց։ Չեմ ձեր հետ եղել է, որ ձեր բարեկամներից մեկը շատ փող ունենում, լիքը ծանոթներ են հայտնվում, լիքը ընկերներ, լիքը բարեկամներ, հենց աղքատանումը ոչ մեկը չկա կողքը, ես խեղճ տղեն այդպես եղավ, լավ փողերը ծախսեց, արագ-արագ ծախսվեցին այդ փողերը եւ ինքը նեղություն սկսեց գրել։ Երբ ամենը վերջացրեց, այն երկրի մեջ սաստիկ սով եղավ ու ինքը սկսեց շքավոր լինել։ Գնաց այն երկրի քաղաքացիների մեկի մոտ մտավ, նա էլ իր ագարակը ուղարկեց նրան խոզ արածելու համար։ Եվ փափագում էր խոզերի կերած եղջյուրեն իր փորը լցնել ու մեկը չեր տալիս նրան։ Ուրեմն խոզերը մորթելուց առաջ այսպես բամյայի նման եղջրենի կար, որ տալիս էին, որ շատ չաղանան, որպեսի լավ մորթեն։ Եվ այդ եղջրենին, որ շատ լավ չաղանալու մեթոդ էր, այդ մարդն ասեց, գոնե ես ուտեմ, այ մարդ, սոված եմ։ Ձեռին խփեցին, ասին չվերցնես։ Ծայրահեղ մի աղքատություն։ Մեր կյանքում բոլորիս պատահում են պահեր, երբ մենք աղքատանում ենք, թե հոգեպես, թե մարմնապես, թե մտավորապես, մենք քաղց ենք զգում։ Ավետիք Իսահակյանը, երբ որ հայ ժողովուրդը ուռա կոմունիզմ էր կառուցում, գրեց իր հայտնի խոսքը. Ես ձեզ ասում եմ, գալու է հոգուսով։ Եվ դուք ասում են, նստելու եք ճող սեղանների շուրջ, հրեղեն խոսքի, վե խոսքի կարոտ։ Ով պետք խոսած ես, ոչ մեկն էլ չի խոսա։ Բոլորը լուր են, խոսողները, ովքեր կարող են մի բան ասել, վե խոսք ասել, աստծո խոսք խոսել, այդտեղ չեն, ոտև նրանց սովորաբար չեն կանչում այդ մեծ ընթրիքներին։ Երբ ես դարձի եկա ամուսնացա, մեր մոտիկ ազգականները կանչում էին հարսանիք, ճարչուն էին, բայց նենց էին ասեմ, որ չգնանք ավելի լավա։ Շորտ մի հատ հետաքրքիր բառուն է, ասմա կիսաբերան, հա՞։ Կիսաբերան է։ Հա, մենք էլ ինչ էինք անում, հարսանիքից հետո գնում, հայերեն ասած հավաքարարություն էինք անում, սրանք էլ շատ ուրախ էին, որ սեղանի վրա չենք, կենաց չենք խմամ, Հիսուսի խոսքը չենք ուրա ասում, շատ գոհ էին։ Մի օր եկան մեզ հարսանիք հրավիրելու, ասին չեք գալու, դուք մաքրեք, դուք պտի գաք, ձեր ճառերը ասեք քրիստոնեական այդ հարսանիքում։ Շատ էի զարված է։ Մենք ոչ մեկին պետք չէինք, մենք ավելորդ մարդիկ էինք այդ հասարակության մեջ, բայց Աստված պտտում բերում էր, որ կարիք ունեն այդ խոսքի։ Այստեղ շատ ծանր մի վիճակում էր, ասում է ինքս ինքնին գալով ասեց, ինչ,
ինքն իրան սկսեց մտածել։ Հայերեն ասեմ ինչ աղը։ Ես տղեն թույլ տվեց, որպեսի ճշմարտությունը իրեն գտնի։ Ես մարդկանց համար շատ դժվար է մտածելը, տրամաբանելը։ Հաջորդ քայլը այսօրվա հասարակության մեջ պապիրոս ծխելուց հետո պտիլներ ուրիշ բաներ ներարկելը, հա՞։ Իրաց թունավորելը։ Բայց ես տղեն, այ մարդ ասեց, ես ի՞նչ եմ անում։ Ուրեմն ես ես ի՞նչ աստիճանի եմ իջե, որ խոզի կերածը ինձ լայախ չեն անում տանուտեմ։ Եվ ես մարդը հետաքրքիր բան մտածեց, ուրեմն տեսեք ամեն ինչ կատարվեց իր մտքի մեջ։ Քանի բան որ կա իմ հորս տունը, հացով լցված, ու ես այստեղ սովամահ կորում եմ։ Տեսեք, մտքի մեջ տրամաբանում է, ասում է հերս լիքը բանվորներ ունի, հա տղեն չեմ, հա տղու բաժինը վերցրել եմ, մսխել եմ, ծախսել եմ, փչացվել եմ, բայց հերս բանվոր ունի, ու այդ բանվորները գոնե կուշտ են, և սա ես դատողությունը, սրանք ճիշտ ճանապարհի դրեց։ Ինչ ասում, վեր կենամ, գնամ հորս մոտ։ Գնամ հորս ու նրան ասեմ, հայր, մեղանչեցի երկնքի դեմ ու քո առջևդ, ես այլևս արժանի չեմ քո որդին ասվելու, ինձ քո վարձկաններից մեկի պես արա։ Մեր ժողովուրդը, այստեղ նստածներս, քրիստոնյա հայրս, մենք դժվար ենք ասում ներողություն, մենք դժվար ենք ասում շնորհակալություն։ Մեր ընտանիքում ընդունված չի ես երկու բառը, և ես կարա մեզ քայքայի, մենք շատ դժվար ենք դարձի գալի, շատ դժվար ենք ապաշխարում, սա կարա մեզ քայքայի, և ոնց որ չորեքշաբթի ասեցինք, մեր ոսկորներին փտություն լինի, և մեր ջղերը կործանման տանի։ Տեսեք ինչ անում ես մարդը, ինքը որոշում է վեր կենա գնա, բացի դրանից որոշում է թե ինչ պտի ասի հորը։ Եկել եմ, ես չեմ եկել որպես տղա, ես եկել եմ որպես բանվոր, ծառա, ու վեր կացավ, իր հորը եկավ։ Եվ միշտեր ինքը շատ հեռու էր, հայրը տեսավ նրան ու գութը շարժվեց։ Ուրեմն իմ ծնողները մեծահասակ էին, ինձ բանակ չէին տանում սովետական օրենքով։ Ես դեռ իրավունք ունեի, հա, պատմել եմ մի երկու անգամ։ Գնացի վայն կամատ, ասի ուզում եմ ես գնամ, ես վայն կամատը, վայն կամա ասեց, այդ տղա ասեց, ծնողներդ մեծ են, ինչ քյալլագյոս տղա ես։ Վերջը, գնացի բանակ, դեց 1974 թիվն էր, երբ որ պտի հետ գայի, ոչ մեկին չէի ասե, որ պտի գա։ Եկա ես զվարտնոց օդանավակայանը կար, ինչա, մենք էլ տեսա հերսը դե կայնոց, հերս կյանքում օդանավակայան չի գնում։ Գնացի մոտը, ասեցի, այ հեր, ում ես սպասում, ասեց քեզ եմ սպասում, բանչ ասեցինք։ Երբ որ ես ավետարանը կարդացի, ես հասկացա ես հերը ոնց էր իմ ացե, որ տղեն ընդեպտիկա, դուս էր է կետնից։ Աստված իրա սրտի մեջ տղել էր ես մարդու, հեսա տղետ կալույա դուրս ավի, ու ես դուս էր է կե, ու տղուն էր սպասն։ Եվ ես տեսեք ինչ ա գրած, ինքը շատ հեռու էր, հայրը նրան տեսավ, գութը շարժվեց,
Վազեց նրա պարանոցի վրա ընկավ, համբուրեց նրան։ Որդին էլ ասեց նրան. Հայր, մեղանչեցի երկնքի թեմ ու քո առջև, այլևս արժանի չեմ քո որդին ասվելու։ Չի ասում է, չի հասցնում ասի, որ ես չեմ եկել, որպեսի քո որդին ընդեմ, եկել եմ, որ ծառատ ընդեմ, եկել եմ բան, որ աշխատեմ։ Հայրը հրամանը տալի։ Հայրը ասաց իր ծառաներին. Հանեք առաջի պատմությանը, հակցրեք նրան, մատանի դրեք նրա ձեռքը, կոշիկներ նրա ոտքերին, պարար ձվարակը բերեք, մորթեք, ուտենք, խմենք, ուրախ լինենք։ Ի՞նչ է եղել, հայրիկ ջան։ Ասեց հայրն, ասում է, դուք չեք իմանում իմ վիշտը, դուք չեք կարա պատկերացնեք, թե ինչ է կատարվում իմ սրտի մեջ, որովհետև այս որդիս մեռած էր, կենթանացավ, կորած էր ու գտնվեց, ու սկսեցին ուրախ լինել։ Այսօր շատերը մեր բարեկամ, ազգական, ծանոթ, քրիստոնյա եղբայրներ, քույրեր չկան։ Հայրեն ասաց, կորած են մեր համար։ Հայրեն ավելի վատ խոսք կա, որ ես մարդը ասում, մեռած էր։ Եվ երբ որ նրանք կան ապաշխարությամբ, մենք դե ասենք, կորած էին, հտնվեցին, մեռած էին, կենթանացան, և սկսեցին ուրախ լինել։ Չմոռանանք, որ փարիսեցիները դպիրները տրտունջ էին անում Հիսուսի վրա, և ասում էին մեղավորներին, հետա ուտում, խմում և նեղանում էին Հիսուսից։ Ասե մի հատ էլ այդպես կերպար կա, որ մի քանի վարկյան սրա մասին էլ խոսենք։ Ու նրա մեծ ծավակը ագարակն էր, ու երբ գալիս էր տուն, մոտեցավ տանը, նվագարանների պարերի ձայնը լսեց, չեմ համ, հիշում եք, թե չէ առաջ, մեր մոտ էլ հարսանիքի առաջի մի օր առաջ, երբ որ եսը կամ մսացուն մորթում էին, քեֆ էին անում, այդ նվագողները գալիս էին, նվագում էին, երգում պարում էին այդ անասունի մորթելը, այսպես լավ էլ աղմուկ էին հանում։ Երբ գալիս էր տանը մոտեցավ, նվագարանների պարերի ձայնը լսեց, ու ծառաներից մեկը իրեն կանչելով հարցրեց, այս ինչ է։ Ավակ որդինը, որ հավատարիմ տղեն, ինքը չգիտի տանը ինչ է կատարում, ծառաներից է իմանում իր տան եղած նորությունը։ Նա էլ ասեց, եղբայրդ եկավ ու հայրդ պարար ծվարակը մորթեց, քանի որ ողջ առողջ ձեր ձգեց նրան, իսկ ինքը բարկացավ, չէր ուզում ներս մտնել, ուստի իր հայրը դուրս ելնելով աղաչում էր նրան, նա պատասխան տարված ու ասաց հորը, ես այս չափ տարի է, որ քեզ հետ ծառայում եմ, բնավ քու խոսքերիցդ դուրս չեմ եկել, ինձ երբեք մի ուլ չտվիր, որ իմ բարեկամներիս հետ ուրախություն անեի, բայց երբ եկավ այդ քո որդին, որ քո ստացվածքը բոզերի հետ կերավ, նրա համար մորթեցիր պարար ծվարակը, մսացու եզը։ Տղու վիճակը ծանր է, հարուստ էր ունի, ամբողջ ունեցվածքը ունի, բայց մի հատ ուլ էլ չի կարացե ուտի, ես էլ է ծանր բան, գիտես, այսօր Աստված մեզ կանչել է իր թագավորության մեջ, կանչել է Աստված, որպեսի մենք վստահ հաստատ քայլերով մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, մեր էության մեջ, մեր ընտանիքների մեջ կերտենք Աստծո թագավորությունը, բայց մենք ամեն տեղ գնում ենք, որպեսի այդ գործը չանենք, մենք աստվածպաշտության կերպարանքն ենք ընդունում, որպեսի Աստծո կամքը չկատարենք, մենք ամեն բան անում ենք, որպեսի չզղջանք, չապաշխարենք, որպեսի փրկություն չգտնենք։ Բայց հայրը, տեսեք ինչ հետաքրքիր մարդ է հայրը, նա ասեց նրան, որդյակ, դու միշտ ինձ հետ ես,
ու իմ բոլոր ունեցածդ քոնն է։ Ես երբ որ դարձեկա այստեղ իմ վրեն շատ ազդեց։ Ես սիրեմ էի հորս, մորս, արենց, ախ, մաղտաղա էր, իմ անցոր Երևանի սաղտաղիքը, բայց չէի հասկանում նրանց ընկերակցության, նրանց հետ ըլնելու քաղցրությունը։ Բայց երբ որ դարձի եկա, իմ ամենամեծ բերկրանքը սեն էր, որ հերս կողքսա և ես իրան ներկայությունը վայելում եմ։ Ես հայրը ինչ ասում, ես մեծ տղուն։ Ասում ախր ես քո կողքն եմ։ Հիշում եք Դավիթը ինչ ասում Աստծուն։ Միայն դու ես իմ բաժինս, իմ օժիտս։ Ես աշխարհից, քո ներկայությունից մեծ բան չկա, ասում էր Դավիթը։ Ինչ հետաքրքիր է։ Մենք սենց չենք ապրում։ Եթե սենց չենք ապրում, պիտի ապաշխարենք։ Եթե սենց չենք ապրում, պիտի դարձի գանք, պիտի խոնարվենք, պիտի գնանք Աստծո մոտ, ծեցենք մեր կուրծքը, ասենք, մեղա Աստծո, մեղա Աստծո։ Եվ ես տղային ասում եմ, տղա ջան ասում եմ, դու միշտ իմ հետ ես, ու ես ինչ ունեմ քոնն է, սակայն պետք էր ուրախ լինել ու խնդալ, վասնզի այս քո եղբայրդ մեռած էր, ողջնցավ, կորած էր ու գտնվեց։ Մենք էսօր հիմա ավարտում ենք այս խոսքը։ Եթե մեր մեջ կան մարդիկ, ովքեր գտնում են, որ իրանք դարձ չեն ապրել, մենք կոչ ենք անում չամաչեն, վեր կենան ու ասեն, ես ուզում եմ ապաշխարեմ, ես ուզում եմ դարձի գալ, ես ուզում եմ Աստծո սուրբ ներկայությունը վայելել, Տերը թող օրհնի ամենը։